Մերկուս ակցությունը մերժում է քոչարյան ասեղջական բանդիտական խմբերին վերակենդանացման հնարավորություն տվող գործընթացում մասնակցությունը։ Բաբաջանյան, հանուն հանրապետության կուսակցության նախագահ, ԱԺ նախկին պատգամավոր Արման Բաբաջանյանը գրում է. «Պաշտոնապես տեղեկացնում եմ, որ մինչ այս պահը հանուն հանրապետության կուսակցությունը թիմ ընտրություններին մասնակցած ուժերից միայն մեկի հետ է սկսել և շարունակում բանակցել. Այդ բանակցությունների հիմքում ընկած է գաղափարական, արժեբանական ընդհանրությունը և թիմ ընտրությունների արդյունքում մեր հավաքած քվեները այդ ընդհանրության հիմքով քաղաքական կապիտալի վերածելու նպատակը. Այլ համագործակցություն, անթաքույց կամ սկողված ռևանշիստական որևէ ուժի հետ մեր կուսակցության համար երաշխավորված ամենալավ ու հաղթական ելքին ապահովող նույնիսկ մեզ համար մնում է անընդունելի հանրապետական և սրան ուղեկցող քոչարյանական քրեաօլիգարխիկ համակարգերի ռևանշը սպասարկող ֆսևդակոսակցությունների և դաշինքների. Ներկայացուցիչներին անդադար շարունակում են համագործակցության հնարավորություն փնտրել. Բանակցությունների առաջարկներով հանդես են գալիս թիմ ընտրություններում։ Հանուն հանրապետության կուսակցության թիմ ավականու ցուցակները գլխավորող անհատների, ցուցակներում ընդգրկված առանձին անդամների և խմբերի հետ։ Հանուն հանրապետության կուսակցությունը որևէ մակարդակում մերժում է քոչարյան ասեղջական բանդիտական խմբերին և խմբավորումներին վերակենդանացման հնարավորություն տվող որևէ գործընթացում մասնակցությունը։ Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, մեզ համար համապետական և տեղական մակարդակում որևէ համագործակցություն հիմնված է Հայաստանի պետականության համար ժողովրդավարական գործընթացների անշրջելության հետ, և մենք հանձնարարում ենք համագործակցել բացառապես այդ գործընթացներով շահագրգռված ուժերի հետ։ Այս մասին գրում էր Մամուլ ԵՄ-ը։ Ընդդիմությունը անհոհեմ քայլ է անում, եթե կարծում են իրենց քայլով միջազգային հարթակներում հուզմունքի ալիք են բարձրացնելու, խորապես սխալվում են։ Առաջին լրատվականի զրուցակիցն է ԱԺ-ի Բարգավաճ Հայաստան խմբակցության նախկին պատգամավոր, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովի հայաստանյան պատվիրակության նախկին անդամ Նաիրա Զոհրաբյանը։ Տիկին Զոհրաբյան, Հայաստան խմբակցությունը հայտարարել է, որ կասեցնում է միջազգային կազմակերպություններում իրենց մասնակցությունը, քանի որ իրենց խմբակցության որոշ պատգամավորների առջև դրված է երկրի դուրս գալու արգելք, որպես ԵԽԽՎ պատվիրակության նախկին անդամ, ինչպես է գնահատում այս որոշումը։ Դուք իշխանությունների հետ տարաձայնություններ ունեիք, երբևէ նման քայլի մասին մտածել եք։ Ես մտածում եմ, որ դա խիստ անխոհեմ և քաղաքականապես սխալ քայլ է, հատկապես այսօր։ Մենք իրապես ունենք միջազգային հանրության աջակցության կարիքը, մեծ համար օրակարգային կարևոր խնդիրների, ռազմագերիների, Ադրբեջանի կողմից իրականացված ռազմական ագրեսիան դատապարտելու, պատերազմի ժամանակ Ադրբեջանի կողմից օգտագործված քիմիական զենքի, ֆոսֆորային ռումբի կիրառման, մշակութային վանդալիզմի, Արցախի գրավյալ տարածքներում հայկականության հետքերը վերացնելու հարցում, և հիմա այս պահին բոյկոտել միջազգային կառույցների աշխատանքը սխալ եմ համարում։ Անկեղծ ասած, չգիտեմ, թե ովքեր են եղել այդ խմբակցության խորհրդատուները, բայց խորհուրդ եմ տալիս այդ խմբակցության ղեկավարությանը փոխել իրենց խորհրդատուներին, որովհետև իրենք ուղղակիորեն աշխատել են տվյալ դաշինքի դեմ։ Ավելի անխոհեմ քայլ, քան բոյկոտել միջազգային կառույցներում աշխատանքը, ես չեմ պատկերացնում։ Հակառակը, մենք պետք է հարթակ փնտրենք և երազենք նման հնարավորության մասին, ձեռքերը ճանկրտելով միջազգային հարթակ պոկենք այդ խնդիրները բարձրացնելու համար։ Գերության ամեն օրը այդ տղաների համար կյանք արժե, և եթե դու ունես իշխանությանը ալտերնատիվ կարծիք, քեզ զրկել այդ ալտերնատիվ կարծիքը ներկայացնելուց, ես չգիտեմ, թե ինչն է եղել այդ որոշման հիմքում, բայց որևէ քաղաքական տրամաբանություն ես այդ որոշման մեջ չեմ տեսնում։ Եղել են իրավիճակներ, երբ այլ պետությունների պատգամավորների ձայնի կարիքն ենք ունեցել որևէ քվեարկության ժամանակ։ Ես չգիտեմ, որ մեր պատվիրակության անդամները, այդ թվում նաև դուք, ջանք և եռանդ չեք խնայել, թե կուզ այդ մեկ ձայնը ստանալու համար։ Հիմա մեր իշխանությունները կունենան նման հնարավորություն։ Այդ նույն պատգամավորները չեն ասի, նույնիսկ ձեր երկրի պատգամավորները չկան այստեղ ու չեն քվեարկում հոգուտ ձեր պետության։ Նախ և առաջ, եթե իրենք կարծում են, որ իրենք քայլով միջազգային կառույցներում հուզմունքի ալիք են բարձրացնելու, խորապես սխալվում են։ Պարզապես այո, իրենք պետք է աշխատեին, որովհետև հիմնական աշխատանքը տարվում է եվրոպական կառույցների կուլիսներում։ Ամեն մի եվրոպացի պատգամավորի համար մենք կռիվ էինք տալիս,
Երբեմն ստիպված ենք լինում կներեք ամենահակահիգիենիկ պատգամավորի հետ ժամերով խոսել, բացատրել, երբ քննարկում ենք Bob Walter-ի հակահայ այլանդակ զեկույցը, իրավիճակը Լեռնային Ղարաբաղում և Ադրբեջանի գրավյալ տարածներում։ Մեկ շաբաթում ես եղել եմ 6 երկրում. Ֆրանսիա, Գերմանիա, Լյուքսեմբուրգ, Բրյուսել, Շվեյցարիա, որովհետև մենք ընդամենը ժամեր ու օրեր ունենք այդ քվեարկությունը տապալելու համար։ Հանդիպել եմ պատգամավորների, պետք է եղել, խնդրել եմ, եւ այսօր հատկապես հիմա պատերազմից հետո յուրաքանչյուր հարթակում, յուրաքանչյուր եվրոպացու ձայնը կարող է լինել հոգուտ մեր ռազմագերիների, հանուն Արցախում մշակութային վանդալիզմը դադարեցնելու։ Այդ մեկ ձայնը մեզ համար չափազանց կարևոր է, ու կայացնել նման որոշում ես համարում եմ անխոհեմ քաղաքական քայլ։ Սա իշխանությունների դեմ պայքարի շրջանակներում, ինչքանով է տեղավորվում։ Քանի որ ես այստեղ որևէ տրամաբանություն չեմ տեսնում, ապա չեմ կարող ասել։ Եթե իրենց հայտարարության մեջ նշված պատճառն է, որ իրենց որոշ գործընկերների հանդեպ սանկցիաներ կան ու չեն կարող երկրից դուրս գալ, ապա դա էլ հենց մեկ պատճառ է, որ իրենք մեկնեին և օրինակ Եվրոպայի խորհրդի կանոնակարգային հանձնաժողովում բարձրացնեին այդ հարցը։ Երբ իշխանությունը Զարուհի Փոստանջանին հանեց ԵԽԽՎ պատվիրակությունից, հիշում եմ, որ մյուս ընդդիմադիրները հատկապես դրա համար մեկնեցին Ստրասբուրգ և Էթիկայի հանձնաժողովում բարձրացրեցին այդ հարցը։ Նորից եմ գրկնում. Մենք այսօր ունենք միջազգային հանրության աջակցության կարիքը, և այսօր առավել քան կարևոր է խորհրդարանական դիվանագիտությունը, չգնալ Եվրանեստ, որտեղ անդամ է նաև Ադրբեջանը և Ադրբեջանի պատվիրակության երեսին չասել այդ ամենը, ես գիտեք, այստեղ որևէ տրամաբանություն չեմ տեսնում, չգնալ ԵԱՀԿ, որի մանդատի տակ Լեռնային Ղարաբաղի խնդիրը, ես այստեղ նույնպես որևէ տրամաբանություն չեմ տեսնում։ Ժողովուրդ, հավատացեք, այդքան բուրըն քննարկումից հետո այդ ընթացքում մի նախադասություն անգամ քաղաքականությունից չի գնացել։ Բոլոր խոսակցությունը գնացել է գործից, ու ելեմ ասում, ամենաշատը դուրս եկել է այն միտքը, որ ես մարդը չի ասում, աղբա ջան, ինձ տվեք նախարար, այն մնացածի նման են, ինձ տվեք առողջապահության նախարար, ես ասես բաները կանեմ, ինքը ուղղակի անելիք անում է, կարում է ինքը օգնի ու ինքը օգնում է, ու ոչ մեկից էլ ոչ իման չի պահանջում, պահանջում է մենակ են, որ իրան ոչ մեկ չխանգարի։ Եզրափակելով ուզում եմ շատ շնորհակալություն հայտնեմ այն բոլոր բժիշկներին, ովքեր որ 44 օրյա պատերազմի ժամանակ եղել են մեր ու մեր ախպերների կողքը, ովքեր որ իրանց հանգիստ կյանքը թողել են ու եկել են Հայաստան ու գնացել են ամենաթեժ կետում վիրահատություններ են արել, ամենաբարդ վիրահատություններ։ Ես ձեզանից շատ շնորհակալ եմ, Աստված ձեր հետ լինի, ու մոռացա այնտեղ մի հատ բան նշեմ, ժողովուրդ, ուրեմն այս հեռուստափառատոնի նպատակը այն ալնելու, քանի որ հիմիկվա Հայաստանի բոլոր պրոտեզավորող բժիշկները Արմենի հետ կապ ունեն, ու սենց խնդիր է եղել 44-օրյա պատերազմի հաշմանդամություն ստացած մեր ախպերները ունեն բարձրակարգ, ասենք 60-65 հազար դոլարանոց պրոտեզներ, իսկ ենթադրենք 10-վստվի պատերազմի ժամանակ ստացած հաշմանդամություն տղերքը ունեն փեդից պրոտեզ կամ ասենք չինական անֆունկցիոնալ առանց այդպես բարձր տեխնոլոգիաների պրոտեզներ, ու այդ տղերքը արդարացիորեն ասում են, բայց ինչի էլի, բա մենք եպ ենք ունենալու։ Հիմա այս մարաթոնի նպատակը այն է, որ բոլոր ժամանակներում, բոլոր 90 թվականից սկսած մինչև 2021 թվական, ինչքան վիրավոր տղա կա, ով որ կարիք ունի պրոտեզավորման, բոլորի պրոտեզները պետք է փոխվի ժամանակակից նորագույն պրոտեզներով։ Բացի դրանից, ամեն պրոտեզը, որ դրել են այս մարդիկ, այդ պրոտեզը ունի խնամքի կարիք, այսինքն ամեն տարի այնտեղ ինձ օրինակ բերեցին, որ նասկիները, որ պրոտեզը կպցնում է ոտին, դրա հատը արժի $500 ամեն տարվա մեջ մինիմում 2 հատ
օգտագործումը մաշվում է սովորական իրա, որը որ մաշվում է, դե պատկերացրեք, ասեք 128% համար կամ իրանց դրա 78% համար, ասենք